1200-ին արտահերթ նիստի մեկնարկին, դահլիճի միայն մեկ, ընդդիմադիր թևներ ներկա։ Պատգամավորները ողջունեցին Հայաստան խմբակցության կալանքից ազատված իրենց գործընկերներին ու զբաղեցրին տեղերը, բայց միայն 2 րոպեով։ Գրանցվել է 30 պատգամավոր։ Քվորում չկար, նիստն իրավազոր չէր, իշխանական պատգամավորները ներկա չէին։ Իսկ օրակարգում սահմանազատման և սահմանագծման մասին Հայաստան խմբակցության նախագիծն էր, որին արդեն մեկ անգամ իշխող խմբակցությունը դեմ էր քվեարկել։ Երբևից է անակնկալ չի եղել այս իշխանության գործողությունները, հասկանալի էր, որ կարող են իրենք բոյկոտել, որովհետև նմանատիպ միջոցառումների իրականացումը անհրաժեշտություն է Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության շուրջը ստեղծված իրավիճակում։ Իշխանական խմբակցությունն ընդդիմադիրների նախագիծը նախ քաղաքական, հետո ներքաղաքական էր որակել, պնդելով, թե Հայաստան խմբակցությունն իրենց առաջարկում է անվստահություն հայտնել գործադիրին, ինչի ցանկությունն իրենք չունեն։ Նախագծի հեղինակներն էլ խոստացել էին այն լրամշակել ու արտահերթ նիստով նորից օրակարգ բերել։ Բերեցին ու կրկին մերժում ստացան մասնագիտական հանձնաժողովի իշխանական անդամներից, այն պատճառաբանությամբ, թե ներքաղաքական բովանդակությունը չի փոխվել։ Ցանթակարակ աջակցությունը այսօրվա իշխանություններին, գործադիրին, որ իրենք զերծ մնան արտաքին հարթակներում, արտաքին ճնշումներից։ Իրենք նույնիսկ ցեղասպանության միջազգային ճանաչման օրը արտաքին գործերի նախարարությունը մի հայտարարություն է տարածում, որը խայտառակություն է, անհասցե մի հայտարարություն, որտեղ որևէ խոսք չկա Թուրքիայի դատապարտելու, նույնիսկ չեն համարձակում Թուրքիայի անունը նշել։ Սա է այդ տեքստը և հայտարարությունը մերժելու հիմնական և գլխավոր պատճառը։ Հայտարարության նախագծում կոչ է միջազգային հանրությանը դատապարտել թուրք-ադրբեջանական տանդեմի հանցագործությունները, պնդում են ընդդիմադիրները։ Այն այս պահին ընդունելն անհրաժեշտություն է համարում խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը, քանի որ Ադրբեջանի հետ սահմանազատումը ենթադրում է խաղաղության պայմանագիր, Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում, ինչն էլ նշանակում է քար գցել Արցախի ճակատագրի վրա։ Այսօրվա իշխանությունները զորքերը բանավոր ցուցումով հետ են քաշվել, չհասկանալով, որ հետագայում այն ռազմավարական կետերը, որոնք որ հանդիսանալու են, ասենք, շահարկման, բանակցային առարկա, այսօր հայտնվել են Ադրբեջանի, այսպես, վերահսկողության տակ և բավականին խնդիր է, պրոբլեմ է լինելու իրական սահմանազատումը և սահմանագծումը իրականացնելու հարցում։ Փաշինյան Ալիև հանդիպումից Հայաստան խմբակցության պատգամավորները որևէ լավ արդյունք չեն սպասում։ Իշխան Սաղաթելյանը Փաշինյանի միջանցքը բացառող խոստումներին չի հավատում։ Վստահ է, բանավոր պայմանավորվածություններ կան, մնում է հասկանալ, ինչ է զիջել հայկական կողմը։ Վերջին 2 հանդիպումների ընթացքում որևէ խոսք չկա Արցախից և Արցախի հիմնախնդրից, ինքնորոշման իրավունքից և կարգավիճակից։ Ամենամեծ մտահոգությունը, որ կա այս պահին, դա է, այն, որ ամիսներ շարունակ ասում ենք, այս իշխանությունը իր ձեռքները լվանում է Արցախից, հենց սա նկատի ունենք։ Սաղաթելյանն անընդունելի է համարում, որ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ երկխոսության ընթացքում իշխող խմբակցությունը որպես փորձագետ խորհրդարան է հրավիրում Լևոն Տեր-Պետրոսյանի նախկին խորհրդական Ժիրայ Լիպարիտյանին ու նրանից դասախոսություն լսում։ Հիշեցնեմ, նախորդին Լիպարիտյանը մեկնաբանելով Արծիկ Մինասյանի խոսքերը, թե ինչպես հարաբերություններ հաստատել մի հարևանի հետ, որն ուզում է քեզ ոչնչացնել, ասել էր. Մինասյանն ապրել է Հայաստանում, 30 տարի մորթվել է։ Արծիկ Մինասյանը բախտը բերել է, թուրքերի ձեռքը չինգե չեն մորթել, բայց մորթել են Ընթալիշի պապուն, մորթել են բազմաթիվ հայորդիների, մորթեցին են շուրջ 5000 մարդկանց, այսինքն եթե կա մարդ, ով իրեն համարում է հայ և ասում է, թուրքերը մեզ չեն մորթել, ինքը ի՞նչ կապ ունի այս ժողովրդի ազգի պետության հետ, ինքը գործակալ է, ինքը թրքածած ինչ-որ գործի չէ։ Ժողովրդի թիկունքում գործելու մասին Սաղաթելյանի համոզմամբ փաստում են նաև վերջին օրերի աղմկահարույց ձերբակալությունները, դիմընտրությունների մասնակիցներին ահաբեկելու դեպքերը։ Փորձն ասում է, ցույց է տվել, եթե կա աղմուկ, կա նաև ժողովրդի ուշադրությունը շեղելու մտադրություն։ Անահիտ Հովանեսյան, Կարեն Պետրոսյան, Երկին այսօր։